Փետրվարի 28-ին Սևան քաղաքի Սուրեն Զաքարյանի անվան մշակույթի կենտրոնի բռնցքամարտի դահլիճում անցկացվեց Գեղարքունիքի մարզի բռնցքամարտի երիտասարդների և կրտսեր տարիքի պատանիների առաջնություն՝ նվիրված Հայաստանի Հանրապետության վաստակավոր մարզիչ Վալերի Մնացականյանի հիշատակին։ Հուշամրցաշարին մասնակցում էին հանրապետության տարբեր համայնքներից ժամանած բազմաթիվ բռնցքամարտիկներ։ Ռեկորդային թվով բռնցքամարտիկների հավաքել, 190 բռնցքամարտիկ այսօր կմենամարտեն այս ռինգում։ Այս մենամարտի իմաստը այն է, որ մենք մի անգամ ևս մեր մեծերին հիշեցնենք, մեր կրտսեր տարիքի մարզիկներին, որ այսպիսի հզոր մարզիչ է եղել Գեղարքունիքի մարզում։ Նաև ուզում եմ ասեմ, որ այս մրցաշարին մասնակցում են բռնցքամարտիկներ, ովքեր Հայաստանի և միջազգային մրցաշարերի հաղթողներ են։ Առաջնությունն անցկացվում է նաև մարզում բռնցքամարտի մասսայականացման, ուժեղագույն պատանի բռնցքամարտիկների ի հայտ բերելու և մարզի հավաքականի թիմը համալրելու նպատակով։ Հայաստանի Հանրապետության ֆիզկուլտուրայի և սպորտի վաստակավոր աշխատող, բռնցքամարտի բազմավաստակ մարզիչ, Սևան քաղաքում բռնցքամարտի զարգացման գործում լուրջ ավանդ ունեցած Վալերի Մնացականյանը երկար տարիներ մարզել է բազմաթիվ երիտասարդների, ովքեր մեծ հաջողությունների են հասել և արժանացել աշխարհի, Եվրոպայի, հանրապետական ու մարզային բարձր տիտղոսների։ Ավարտելով Երևանի հայկական պետական ֆիզիկական կուլտուրայի և սպորտի ինստիտուտը, Վալերի Մնացականյանը իր աշխատանքային գործունեությունը սկսել է Սևան քաղաքից։ 1970 թվականից մարզչական գործունեություն է ծավալել Սևանում։ Նրա սաներն այսօր դարձել են արդեն մարզիչներ, սպորտի վարպետներ ու շարունակում են Վալերի Մնացականյանի ոգով կրթել նոր բռնցքամարտիկների, ովքեր դեռ նորանոր բարձունքների են հասնելու, նրանց շնորհիվ աշխարհի ու եվրոպական ռինգերում ծածանվելու է հայոց եռագույնը։ Ուրախ ենք, որ կազմակերպել ենք այսպիսի մրցաշար, հարգում ենք մեր մարզիչի հիշատակը։ Մրցաշարին մասնակցում են թվով 200 բռնցքամարտիկներ Հայաստանի տարբեր մարզերից և քաղաքներից։ Մրցաշարը անցնում է շատ հետաքրքիր և թեժ պայքար է խոստանում։ Հետագայում ցանկանում ենք, որ դառնա ավանդական և տարին մի քանի անգամ տեղի ունենա Վալերի Մնացականյանի անվան մրցաշար։ Առաջնության հաղթողները պարգևատրվեցին մեդալներով, պատվոգրերով, նվերներով և գավաթներով, իսկ մարզիչները՝ շնորհակալագրերով։ Մրցաշարին ներկա էին և մրցանակները հաղթողներին հանձնեցին Վալերի Մնացականյանի որդին՝ Ալիկ Մնացականյանը և թոռները։ Սուրեն Բարսեղյան, Գնել Հովհաննիսյան, Սևան STV 1 հեռուստաընկերություն, Գեղամաուր։